Kamyan kamen masel. Kes der shut aver kenal. Parkele. Parke hangistatsi. Yani niche banu var bu. Yani parke mu hangistana? Մտածում ես, որ այդ դուրակների մասին ես մտածում ու ինքդ քեզ հանգստացնում ես։ Ես գնամ պարկեմ հանգստանամ, իսկ դու մնաս իմ դուրակների ու իրանց պրոբլեմների հետ միասին։ Խնդիր չէ, ես չեմ բողոքում։ Տղեկդ գտան։ Որ գտնեն հաստատ կբերեն, միան հանգստացի։ Գիտես ինչն է ամենավատը։ Ամենավատն էր, որ ես գիտակցում եմ, որ իմ ընտանիքը այս ամեն ինչից հետևություններ չի անում։ Մի շարունակի, ես կասեմ, ուզում ես ասել, որ ինձանից ամեն ինչ գալիս, ինչ տեսնում է դեն սովորում, չէ՞։ Չէ, ալիք, չէ, կան շատ նորմալ ընտանիքներ, որտեղ թափթփուկներ են ծնվում նորմալ մարդկանցից, կա և հակառակը։ Հա, բեր մենք այդ բացառությունների մեջ չենք։ Քեզ մի բան եմ ուզում խնդրել, ալիկը։ Այսքանից հետո ցավը տանը։ Դու խնդրելու բան չունես, դու պիտի մենակ հրամայես, ասա բեր ջան։ Երբ աղջկատ բերեն, մենք երկուսով կխոսենք, աղջկատ հետ դու ներկա չես գտնվելու, լավ։